զորակոչ ֆիլմ 2018 թվականի ամռանը եւ զորացրվել եմ 2016 թվականին, ծառայել եմ Լեռնային Ղարաբաղի 6-րդ պաշտպանական շրջանում։ Ճիշտն ասած, իմ համար մի քիչ ցավոտ է ամեն անգամ հիշել այս կռիվը։ Ամենից սկսվեց ապրիլի 2-ի լույս գիշերը, արդեն տեղեկացանք, որ հակառակորդը մոտենում է մեր դիրքերին, բայց սովորական սադրանք չէր, այս անգամ ավելի լայն գործողությունների դիմեց, ավելի լայնամասշտաբ։ Մեր մարտակարգին համաձայն, զինվորական կարգու կանոնին համաձայն բարձացանք մարտական դիրքեր, զբաղեցրեցինք կրակային դիրքեր և սպասեցինք հրամանների ու սկսեցինք ու սկսվեց։ Ճիշտ ասած, մեզ համար արդեն սովոր էր, որ մենք մեր հակառակորդին լավ էինք ճանաչում, բայց չենք մտածի, անկեղծ ասած, որ այդ կարգի էլի արդեն կհարձակվեն։ Նման մասշտաբով չենք սպասում։ Հրետանային դիվիզիոնի հաշվարկողն եմ եղել, կրակի կառավարմանն եմ մասնակցել։ Եվ որ հրամանը տարի ձայնը գալիս էր, նշանակետը խոցված է, այդ պահին ոնց որ աշխարհը մերը լիներ։ Բոլորը իրենց համար ամենաթանկը կյանքը նվիրեցին այդ պայերին, հայրենիքին, հանուն հայ ժողովրդի, որ հայն ու Հայաստանը ապրենք։ Շատ ցավալի այդ պահ, երբ որ անզոր ես, որ տեսնում ես դիմացին, ընկերը զոհվում է ու դու ոչ մի բան չես կարող անել։ Ուզում եմ առիթից օգտվել ու հիշել իմ բոլոր հրամանատարներին, ողջունել և իմ բոլոր զինակից ընկերներին և նրանց, ովքեր դեռ շարունակում են զինվորական ծառայությունը, նաև ուզում եմ խոնարհվել այն բոլոր մայրերի առաջ, որոնք մեր հայրենիքին հերոսներ տվեցին ու իզուր չէր, որ Նժդե ասում էր, ազգերի ճակատագիրը պետք է մայրերի ափերի մեջ փնտրել, կռվի ընթացքում այդ ամբողջությամբ հասկանում ես։ Մի քանի անգամ եմ նշել, այս կռիվը իմ համար լրի վերածնունդ էր, ամբողջությամբ կյանքին սկսում ես ուրիշ ձև նայել, ուրիշ աչքերով նայել, սկսում ես երևույթները, իրավիճակները, մարդկանց ուրիշ ձև գնահատել, սկսում ես ավելի շատ սիրել մարդկանց, աշխարհը։ Հիմա, բայց Աստված չանի, որ հիմա սկսվի, մենք ավելի պատրաստ ենք ու թող ոչ մի չկասկածի, որ ավելի շեշտակի ու ավելի ծանր հետևանքներ են իրանք ունենալու։